Քաղաքացին պիտի իր մեջ ուժ գտնի իրեն դասի տեղական իշխանությունից ու պետական իշխանությունից վեր։ Բարդ բան եմ ասում, դժվար բան եմ ասում, անհավատալի բան եմ ասում։ Ես ինձ այդպես եմ պահում։ Ես համարում եմ, որ տեղական պետական իշխանությունը իմ աշխատողն է։ Չեք հավատա, կասեք հոգեկան հիվանդ է էլի երևի։ Կարող է եւ այլմոլորակայինի վարք եմ, տպավորություն եմ թողնում, հա, բայց էդ է։ Բռնեք տեղական իշխանության կոկորտից, կոկորտը գիտեք որն է, հա, լավ իմաստով, փաղաքուշ։ Բռնեք, ասեք, ախպեր, մեր փողոցը երբ պիտի սարքվի, կամ քուրիկ, այդ 4 համայնքապետերից եթե կա էլի, հա, ասեք, այս փողոցը երբ պիտի մտնի տարեկան աշխատանքային պլան։ Ձեզ կհամոզեն, կքոլոմոզդեն, կասեն, լավ, դե մնա մյուս տարի, բաման, ասեք, չէ, մյուս տարի թող մնա խնամոնցդ փողոցը։ Քերանցդ փողոց, ձեր փողոցը թող մնա մյուս տարի, հարգելի համայնքապետ։ Մեր փողոցը այս տարի պիտի լինի։ Հավաքվեք հարևաններով, անհանգստացրեք, քաղաքացիական նախաձեռնություն հանդես բերեք։